تمام. آري آري ميرو بسباسي هاي وزن ها ميرو بسباسي تسين شنانا ولما قنات لها ريشاردي كيموت أسمن هواك في قنو من كايروبورت هنسي ما ترون بس موسيقى هالو هاي وزن دو مارت هست هچه ինչա եղել Դավիթ Հələ բայց ես քեզ հայերեն բացատրեցի չէ Դավիթ Լավ դու երբ ես թարգը տալու քո այդ շեֆերի հետևը մտնելու սովորություն այդ տղա Կթողնես ասեմ Դավիթ Հա Օպերատիվ անհրաժեշտություն բառերը քեզ ծանոթ են թե չէ Ծանոթ են բայց հասկանում ես Դավիթ ախր ես չեմ հասկանում արա ձեր բաժինը պրոբլեմներ ա ծնում թե պրոբլեմներ ա լուծում Դավիթ Ո՞ դու գնելու ապուշ չեք դո Դավիթ ես ուզում եմ ասել որ ես այկը տեսնես Դավիթ որ ես Ինչ ինչ տեսնեմ Լավ այդքան դժվար էր հասկանալ որ այդ Ռիչարդիկը ինձ ծել էր պետք հազատ պրոբլեմ կար իդիոտ Դու տենց էլ վայրենի մնացիր Երբ ա թռիչկը Լավ հանգստացի դիր երկու ժամից Հայվազյան ես ուզում եմ իմանալ որ դու շատ դդում գյադա ես Հիմա ես ոնց եմ քննելու այդ մահափորձի գործը, կարաս ինձ ասես։ Կարաս ինձ ասես, առանց ուժացի ես ոնց եմ քննելու այդ գործը։ Ախր որ ասեմ, չէի զգուշացել, ամեն ինչ զգուշացել էի, բառ առ բառ։ Հենով էր ասել, որ մարդկային հիմարությունը սահմաններ չունի։ Լավ պարտադիր ա, որ ես սրանում ամեն օր համոզվեմ։ Մարդկային հիմարությունը սահմաններ չունի, հաստատ չունի, բավական հավատա ինձ չունի։ Լավ, հանգստացի։ Վերջ, բրծավ, դա հիմա Մոսկվայից տես ոնց է հերթով սիրուն իրա բոլոր գործերը ստեղ դզելու, տես ոնց է այդ անելու։ Ռիչարդիկը ինձ պետք էր, կարմիսի համար էր պետք, դրանք արդեն հասունացել էին, իրար բացահայտ էին հակնել, բավական։ Ձեռավ ձեռիցս, բավական, հիմա ես ինչ եմ անելու, ասա ոնց եմ անելու։ Լավ, չգիտեմ, հանգստացի, հիմա փաստնելա, որ նա գնաց, արդեն վերջ։ Դա ոնց պետք անենք։ Չգիտեմ, դու հիմա գնա հանգստացի, հետո կգաս խոսենք։ Բաբկեն, զանգի, օդանավակայան ասաթող, թռիչքը հանեն, չգիտեմ, իրան իջացնեմ, կանգնեցրա, բաբկեն, դու կարող ես այդ անել, դա։ Դավիթ, ինչի զանգել, որ այդ Ռիչարդիկը լրիվ հասկանա ինչ ենք մտածել, հա, ու հետո գնա առանց մեր իմացության։ Այ, Վազյան, ես քու, ես դրան սատկացնել եմ, սպասիր, արա, ես ո ձեր ձեռը կրակը չեմ ընկել, չեմ ասում, որ դու ես որտե՞ղ ես, գնա, հանգստացի, ծա